Ակնհայտ է, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի գոնե խոսույթները այս իմաստով համընկնում են, որտեղ Ռուսաստանն էլ չի ասում, որ մենք դեմ ենք Միջանցքի։ Ռուսաստանը բնական է, որ պետք է լինի անտարբեր Սյունիքով ճանապարհը կանցնի, Վայոց ձորով կանցնի եւ այլն, ինքը մտածում է իր մեծապետական դիրքերից, որ ինքը վերահսկի է ագրեսիայի դեպքում կարող ենք լսել Ռուսաստանից հայտարարություններ, որ Գիտեք, նոյեմբերի 9-ով դա նախատեսվում էր, մենք ասում էինք բացեք, ռուսական զորքը 1-2 օր կուշանա, պայմանական ասած, գեղարվեստորեն։ Իրանը չգիտեմ ինչ կանի։ Ռուսաստանը որ ասում եք կուշանա, հետո կգա այն մեր իմացած փրկիչի դերով, այ փրկեցի ձեզ եւ կանգնեցի այստեղ։ Որ Ռուսաստանը հանուն Հայաստանի որևէ լուրջ այսպես ասած ճնշումների չի գնալու, որևէ պարտված ղեկավար անգամ Նապոլեոն Բոնապարտը չէր կարող նստել բանակցությունների սեղանի շուրջ եւ հասնել հաջողության։ Բայց Հայաստանը մի անգամ ասել եմ, հայտնվել է դիվանագիտական լքվածության, ինչը Ֆրանսիան 100 տարի առաջ նույնը չի արել, ինչ որ ռուս խաղապահները արել են հիմա Արցախում, լրիվ նույն բանն են արել։ Իլհամ Ալիևը ասում է Երևանի պատկանելությունը վիճելի է։ Դու ասում ես եկեք կարգավորենք սպառազինությունների մրցավազքը։ Հետո ռումբ է դրվելու էլի նաև Ռուսաստանի տակ։ Թուրքական ռումբ է դրվելու։ Արցախը տանք հանգիստ ապրենքի շարունակությունն է, որ հայոց պատմությունը տանք, Հայաստանի պատմությունը պահենք հանգիստ ապրենք։ Պաշտոնական Երևանը 2-3 օր անց պատասխանեց Ալիևի սպառնալիքներով լի հարցազրույցին։ Պատասխանողը Փաշինյանն էր, ընդ որում նոր առաջարկ հնչեց Բաքվին։ Բարև ձեզ, Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր։ Արք որքանով այն տեղին ու համարժեք Երևանի պատասխանները եւ ինչ է սպասվում բանակցային process-ում։ ԵՊՀ Արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյան, բարի գալուստ։ Բարև ձեզ։ Պարոն Մելքոնյան, նախ այն մասին, թե ինչու որոշակի թվացial մեղմացումից հետո Բաքուն կրկին անցավ այդ սպառնալիքների կոշտ ռետորաբանության, զորքերը հետ չեն քաշի, ճանապարհ միայն Սյունիքով ու առանց վերահսկողության, ու էլի տարածքային հավակնություններ նաև Հայաստանի հանդեպ։ Այ ինչու՞ մեր այս փոփոխությունը կտուկ։ Տեսեք, նախ փոփոխություն չկա, ինչու՞։ Որովհետև ձեր նշած այդ թվացial փոփոխությունները երևի թե իշխանությունների երազանքներում են միայն, կամ իրենց, այսպես ասած, խաղաղության խաչմերուկում են, ինչ որ մի արանքում են այնտեղ, բայց իրականում Ադրբեջանի ոչ ռետորաբանության մեջ, ոչ քաղաքականության մեջ, ոչ քայլերի մեջ որևէ փոփոխություն մասնագետները չեն արձանագրել։ Եվ ես կարծում եմ, որ այս հարցում պետք է առաջին հերթին հենվել մասնագետների, ուրեմն դիտարկումների վրա։ Կարող է մի քիչ այստեղ անհամեստ հնչի, բայց կոնկրետ արևելագետները տարբեր ուղղությունների փաստում էին, որ չկա եւ չի էլ նախատեսվում որևէ փոփոխություն Ադրբեջանի ռետորաբանության մեջ, որովհետև նրանք հասել են իրենց պատմական մաքսիմալ, այսպես ասած, հնարավորությունների սահմանին, երբ կարող են կյանքի կոչել տարատեսակ նպատակներ, ընդ որում երկար տասնամյակների, հարյուրամյակի նպատակներ, որոնցից մեկը այդ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Երկրորդ, եթե կհիշեք որոշ ժամանակ առաջ, երբ որ Ադրբեջանի եւ Իրանի միջև այդ ճանապարհի կառուցման, բացման եւ այլն հարցերն էին, Ադրբեջանի որոշ պաշտոնյաներ նույնպես արևելյան բացահայտ, այսպես ասած, շողոքորթության կամ խափելու ուղակի մեթոդներով ասում են, դե եթե Հայաստանը չի ուզում տա Զանգեզուրով միջանցք, մենք Իրանով այս ճանապարհը կօգտագործենք, Հայաստանը կտուժի, նա օգտվելու էր այդ միջանցքից, դե չի ուզում ոչինչ եւ այլն, եւ սա հիմք էր տալիս որոշ իշխանական, մերձիշխանական շրջանակների, գործիչների եւ այլն, ասելու որ տեսեք միջանցքի թեման փակվել է եւ այլևս Ադրբեջանը չի ուզում։ Այստեղ նույնպես մասնագետները փաստում են, այս ամենը արձանագրված են հարցազրույցներով, հոդվածներով եւ այլն։ Մասնագետները փաստում են, որ չի կարելի հավատալ Ադրբեջանի որոշ պաշտոնյաների այդ հավաստիացումներին, որտեղ առնվազն անլուրջ է, որ Ադրբեջանի հարյուրամյա նպատակը կարող է հանկարծ մի շաբաթում փոխվել եւ Իրանի ճանապարհի շնորհիվ այդ իրենց գեր նպատակը, որը Իլհամ Ալիևի նաեւ հոր Հեյդար Ալիևի դեռ սովետական շրջանից գեր նպատակն է եղել, այդ Զանգեզուրի միջանցք կոչվածը միանգամից դուրս գա շրջանառությունից։ Եվ իհարկե երրորդը, որ Ադրբեջանը մենք տեսնում ենք ինչքան էլ այստեղից տարբեր այսպես ռևերանսներ են արվում,
Արցախ տերմինն ասում են, ներողություն են խնդրում եւ այլն, ինչ ուզում են անում են, ինչ ուզում են անեն, միևնույնն է Ադրբեջանի կողմից որևէ համարժեք adekvat մեղմացում չկա եւ Ադրբեջանի նախագահի վերջին հարցազրույցը դրա այսպես ասած խտացումներ, որտեղ շարունակում էր տարածքային պահանջներ ներկայացնել ոչ միայն Հայաստանի տարբեր նահանգների նկատմամբ, այլև մայրաքաղաք Երևանի նկատմամբ, այսինքն դեռ պետք է հասկանանք Երևանը Հայաստանինն է, թե Հայաստանինը չէ։ Այսինքն այս պարագայում խոսել խաղաղության խաչմերուկից, խաղաղությունից եւ այլն, իհարկե անլուրջ է, ինչը պետք է ստիպի Ադրբեջանին հայելային զորքերը հետ քաշել։ Ուղիղ ասում է, որ հետ չեմ գալու, դուրս չեմ գալու Հայաստանի օկուպացված տարածքից եւ այլն եւ Ադրբեջանը դրա համար ունի հստակ նախադրյալներ խոսելու համար, ինչքան էլ մենք Իլհամ Ալիևին քննադատենք, բայց այնուամենայնիվ նա որոշակի այսպես քաղաքական գործընթացներից երևի թե հասկանում է եւ իր բռնապետական զեղումները կամ նպատակները դրանցում կարողանում է կյանքի կոչել։ Նա հասկանում է, որ Եվրոպան, Արևմուտքը, որը իր հետ լավ նավթագազային առևտրի մեջ է, որևէ կերպ գործուն մեխանիզմներով չի ստիպելու իրեն ինչ-որ քայլ անել, չի էլ կարողանալու, լավ հասկանում է, որ Ռուսաստանը հանուն Հայաստանի որևէ լուրջ, այսպես ասած, ճնշումների չի գնալու, լավ հասկանում է, որ Թուրքիան ամեն կերպ իր թիկունքին կանգնած։ Այս ամեն ինչը համադրելով որևէ պրագմատիկ գործիչ, բռնապետական հակումներ ունեցող գործիչ, ինչպիսին է Ալիևը, կգնա որևէ զիջման։ Իհարկե չի գնա, այնպես որ այստեղ ակնկալել, որ գիտեք եվրոդիտորդները կամ չգիտեմ ով կգա կասի եւ Ալիևը վախվորած կսկսի զորքերը հետ քաշել ջերմուկից եւ այլն։ Իհարկե միամտություն։ Տեսեք նոյեմբերի Փաշինյանը ասաց, որ նոյեմբերի 9-ի Եռակողմում ցույց տա Զանգեզուրի միջանցք արտահայտությունը դրամական պարգև եմ խոստանում։ Այդ պարագայում Փաշինյանի որ խոստման վրա է, եթե Զանգեզուրի միջանցք բառը իրականում այո չկա որպես այդպեսին, բայց բովանդակությունից են բխեցնում։ Փաշինյանի որ խոստման վրա է Ալիևի այդ պահանջը, ինչ խոստում կա, որ պահանջում է ըստ էության միջանցք է պահանջում, հա, որ ասում է նաև որ իդեպ ասում է ռուսները պետք է վերահսկեն, դա նաև արդեն Ադրբեջանն է ասում։ Այսինքն խնդիրը միայն նոյեմբերի 9-ի ձևակերպման մեջ է, թե արդեն ադրբեջանա-ռուսական ինչ-որ պայմանավորություն կա, կամ Փաշինյանը մի բան խոստացել է հիմա հակառակն է։ Չեմ կարող ասել ինչ է խոստացել փակ դռների հետևում, չգնանք այսպես գուշակությունների ժանր, բայց կարող ենք ասել հետևյալը, որ բանակցային արվեստում նյուանսները, միմիկաները, այլ չեմ ասում բառերը եւ արտահայտությունները կամ հնչած արտահայտության հանդեպ լռությունը կամ ոչ adekvat արձագանքը բերում են նման հետևանքների եւ մարդը ով չի տիրապետում բանակցային արվեստին արտաքին քաղաքականության մեջ տիրապետում է ներքին քաղաքականության մեջ պոպուլիզմի գրեթե բոլոր խաղի կանոններին ցնցուղը, չգիտեմ, ասֆալտը, կախիչը եւ այլն։ Այս հարցերում Փաշինյանը շատ, այսպես ասած, մրցունակ գործիչ է, բայց արտաքին քաղաքականության մեջ ոչ ինքը, ոչ իր թիմը որևէ հաջողություն չեն գրանցել, բացի հայտարարություններից, հանդիպումներից եւ այլն, որևէ Twitter-յան գրառումներից ի աջակցություն Հայաստանի, որևէ լուրջ առաջընթաց չեն գրանցել։ Հետևաբար, եթե մենք ուղղակի հղում ենք տալիս փաստաթղթին նոյեմբերի 9-ի, այդ փաստաթղթի մեջ գրած էր, որ Լաչինի միջանցքը այս կերպ պետք է վերահսկվի, բաց լինի եւ այլն։ Հիմա ուր է Լաչինի միջանցքը, ուր են այդ փաստաթղթում գրված խոստումները, ուր են խաղաղապահների վերահսկողության տակ գտնվող Արցախի քաղաքացիները։ Այդ ամեն ինչ չկա, հետեւաբար այդ փաստաթուղթը արդեն մեռելածին, այսինքն արդեն մեռած փաստաթուղթ է եւ հիմա ինչ որ մեռելածին է, ինչու Երևանը չի դա ջնջում, որովհետեւ նրանք են անում, որովհետեւ չունի ներուժ, որովհետեւ 1000 անգամ ասել ենք պարտված իշխանությունը չի կարող բանակցությունների սեղանի շուրջ հաջողության հասնել։ Եթե պետությունը սիրում եք, սիրեք ոչ թե ցնցուղի ու կախիչի մակարդակով, այլ սիրեք իրական եւ հեռացեք թույլ տալով, որպեսզի ձեր պարտված նկարագիրը չտարածվի պետության վրա։ Դա մարդկության պատմության օրինաչափությունն է, դրա մասին հազարավոր անգամներ արդեն խոսել ենք, որ որևէ պարտված ղեկավար անգամ Նապոլեոն Բոնապարտը չէր կարող նստել բանակցությունների սեղանի շուրջ եւ հասնել հաջողության։ Այնինչ չի կարողացել Նապոլեոնը, չի կարողանալու Նիկոլ Փաշինյանը։ Հետևաբար ինչքան պետք է չսիրել պետությունը,
որ իմանալով, որ քո գոյությունը իշխանության մեջ, իշխանության ղեկին կարող է խանգարել քո բանակցություններին, քո պետության իմիջին եւ այլն, դու շարունակես կարճոց մնալ դրանից։ Եվ Ալիևն էլ, մյուսներն էլ կարծում շատ հստակ ասում են, չէ, որ ընտրություններով էլի պարտված իշխանությանը հայ ժողովուրդը լիազորել է, հետեւաբար հաշտվել է պարտության հետ, բայց ցավն է, որ հենց հայ ժողովուրդը չի հաշտվել պարտության հետ։ Ուղղակի հայ ժողովուրդը շարունակում է ներքին խնդիրները գերկարևորել, դրա համար ընտրությունը անում է ոչ թե առաջնորդվելով պետության, այսպես արտաքին ճակատում եղած խնդիրներով, այլ իր ներքին քաղաքականության մեջ եղած տարատեսակ ստերեոտիպներով, սխալներով, իր ապրած վատ օրերով դրան համարժեք իր պատասխանը տվել է ընտրությունների ժամանակ։ Այսինքն Միչանսկի ադրբեջանական ուղիղ եւ ասում են անուղակի ռուսական պահանջը կարելի է չեզոքացնել դիվանագիտությամբ։ Գիտեք, այդ ձեր հարցը կիսատ մնաց։ Տեսեք, ակնհայտ է, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի գոնե խոսույթները այս իմաստով համընկնում են, որտեղ Ռուսաստանն էլ չի ասում, որ մենք դեմ ենք Միչանսկին, ավելին գրեթե բաց ասում են, որ թող լինի, մենք կվերահսկենք։ Այսինքն ոչ միայն խոսույթները, այլև շահերը կարող են։ Իհարկե, բայց Ռուսաստանի համար չի կարող Հայաստանի վերքը այնքան ցավել, ինչքան իր վերքը, եւ հետեւաբար Ռուսաստանը բնական է, որ պետք է լինի անտարբեր Սյունիքով ճանապարհը կանցնի, Վայոց ձորով կանցնի եւ այլն, ինքը մտածում է իր մեծապետական դիրքերից, որ ինքը վերահսկի է։ Այո, ես եմ վերահսկելու, շլանգ բաումի կոպիտ ասած պուլտը ինձ մոտ է լինելու, իմ կառույցներն են վերահսկելու, որևէ խնդիր չկա, բայց այդպիսի մոտեցում Ռուսաստանը պայմանական ասած ունեցել է նաև խորհրդային շրջանում, երբ օրինակ Բրեժնևը ասում էր մեղրիով ճանապարհ տվեք Ադրբեջանին 70-ականներին։ Այդ ժամանակվա Հայաստանի ղեկավարները կարողանում էին համոզել Բրեժնևին, չգիտեմ, դրանից հետո եղածներին, որ չէ, պետք չի կարելի։ Հիմա Հայաստանի ղեկավարությունը չի կարողանում Մոսկվայի հետ կամ մեկ այլ ուժային կենտրոնի հետ գալ այնպիսի համաձայնության, որ նրանք էլ դառնան մեր շահերի ուղղակի եւ անուղղակի պաշտպանը։ Հետեւաբար կարող է բանակցողը, կարող է անձը փոխել իրավիճակ։ Իհարկե կարող է։ Իսկ օրինակ արևմուտքին կարող են, թեկուզ այս իշխանությունները իրենք ասում են արևմուտքին ենք բերում որպես բալանս հակակշիռ, որ արևմուտքի միջոցով թույլ չտանք։ Շատ լավ, կա այդ ռեսուրսը, կա այդ լծակը արևմուտքի ձեռքին։ Պետք է հասկանալ, ում ձեռքին կա ավելի շատ լծակ, այստեղ այդ խնդիրը կարգավորելու։ Հիմա տեսնում եք Ադրբեջանի պահվածքը, դասական արևելյան պահվածք, որ մենք նույնիսկ արևմտյան հարթակներ չենք էլ ուզում գնալ բանակցելու Հայաստանի հետ կապված խնդիրներ։ Մի քանի առաջարկ են մերժել, ինչպես են մերժում հանդիպել արևմտյան տարբեր պաշտոնյաների, ամերիկյան, չէ, վերջին մերժումը ամերիկյան պաշտոնյայի հետ հանդիպելներ անգամ եւ ռևերանս Ռուսաստանի, որ մենք ենք այս տարածաշրջանի երկրները, եկեք մենք լուծենք։ Հիմա, եթե արևմտյան դիտորդը կամ, չգիտեմ, պաշտոնյան ունի այդ լծակը, որով կկարողանա ազդել, կիրառենք, բայց փաստը ցույց է տալիս, որ չունի։ Այստեղ կան 3-4 հստակ խաղացողներ, որոնցից մեկը Իրանը հայտարարությունների մակարդակով է առայժմ ասում, որ ինձ համար անընդունելի է, բայց Իրանն էլ արևելյան քաղաքականության մեկ այլ խաղացող է, որը կարող է ինչ որ մի պահի արևելյան խաղի տրամաբանությամբ իր շահը վերցնելուց հետո շարունակի իր հայտարարությունները եւ այլն։ Մյուս խաղացողը Թուրքիան է, դա նույն Ադրբեջանն է, մյուս խաղացողը Ռուսաստանն է։ Այստեղ ռեալ, եթե կա այլ խաղացող, որը կարողանա ազդել, հասկանանք, բայց ինչքան ցույց են տալիս իրադարձությունները, չկա։ Հիմա մենք հայտնվել ենք այսպես իրավիճակում, ռեալ ուժ ունեցողները իրար հետ խոսում, պայմանավորվում, բանակցում, չգիտեմ, կուլիսներում, ոչ կուլիսներում եւ այլն, մենք շարունակում ենք այլ ուժի հետ բանակցել, որի էֆեկտիվությունը տեսնում ենք, որ չկա։ Հետևաբար Հայաստանը մի անգամ ասել եմ, հայտնվել է դիվանագիտական լքվածության մեջ։ Նա լքված է դիվանագիտորեն, բոլորի կողմից, չի լքված միայն հայտարարությունների մակարդակով, չգիտեմ, ջերմ ինչ-որ թվիտերյան գրառումների մակարդակով։ Մնացած բոլոր առումներով Հայաստանը իր շահը այդ համաշխարհային առևտրի մեջ չի կարողանում որևէ մեկի հետ համընկնելի դարձնել եւ ստացվում է այն ինչ ունենք։ Պարոն Մելքյանց, որպես Միչանսկի թեմայի եզրափակում, այսինքն եթե շահերի համընկում կա, ասում եք Մոսկվա, Բաքու եւ այլն, եթե խաղաղության պայմաններով Հայաստանը համառիև մինչեւ վերջ դա չտա, ինչպես ասում էր Ալիևը, արդյոք Ադրբեջանը կգնա գոնե այդ հատվածը սկզբի համար ռազմական ճանապարհով բացելու Միչանսկը եւ
էլի Ռուսաստանի լրելի այն հետևելու պայմաններում։ Շատ հավանական սցենար եք ասում։ Ինչպես Արցախում օրինակ։ Այո, շատ հավանական սցենար եք ասում եւ եկեք փորձենք դիտարկել դա կանխելու ռեսուրսներ կա, թե չկա։ Այսինքն, ինչ կարող է լինել։ Այդպիսի դեպքում, այսինքն ագրեսիայի դեպքում կարող ենք լսել Ռուսաստանից հայտարարություններ, որ գիտեք նոյեմբերի 9-ով դա նախատեսվում էր, մենք ասում էինք բացեք, մեր սահմանապահ ուժերը կգան կվերահսկեն։ Ինչպես Պուտինն է ասում, Հայաստանի իշխանությունն անընդհատ ասում են այն 5 շրջանը տվեք չէին տալիս, հասկանա։ Հիմնավորում կգտնեն ռուսական զորքը 1-2 օր կուշանա, պայմանական ասած, գեղարվեստորեն։ Իրանը չգիտեմ ինչ կանի, անկեղծ եմ ասում, հայտարարություն կանի, թե ինչ որ կանցնի գործի, եւ այսպես ասած ինչն է զսպելու Ադրբեջանին, մանավանդ հիմա է խաղի օրենքներ չկան աշխարհում։ Ասենք Ամերիկան որոշում է Բրիտանիայի հետ ռմբակոծում է Եմենը, վաղը կորոշի մեկ այլ բան կան, այսինքն չկան խաղի օրենքներ, երթևեկության կանոններ չկան, ինչը պետք է ստիպի Ադրբեջանին կանխել։ Այո, միակ հույսը մնում է մեր պայքարելը, մեր զինուժը եւ պետք է հասկանալ ուժերի ինչքան է, այսպես ասած, բալանսը թույլ տալու։ Հետևաբար ակնկալել, որ ինչ որ մեխանիզմներով դա կկանխի, ես չեմ հավատում։ Իսկ Ռուսաստանը որ ասում է կուշանա, հետո կգա այն մեր իմացած փրկիչի դերով, այ փրկեցի ձեզ եւ կանգնեցի այստեղ։ Իհարկե, ինչպես եղել է 100 տարի առաջ։ Բայց խնդիրն այն է, որ մենք չպետք է հասնենք այս վիճակին, որ ակնկալենք Ռուսաստանի այդպես փրկչագործական դերին այս ոճով։ Պետք է ակնկալենք նրա դաշնակցային դերին մեկ այլ ոճով։ Հիմա տեսեք կարող ենք այսպես ասել, բայց չէ որ սա հապկի տարածք է։ Եթե դիցուկ Ադրբեջանը մտնի Սյունիք, սա արդեն մտնում է հապկի տարածք։ Մենք էլ դուրս ենք եկել հապկից։ Եկեք նայեք, հապկի երկրներից որևէ մեկը ունի այդ այսպես ասած զգացմունքային կետը, որ ոչ դա մեր համար կարմիր գիծ է։ Լուկաշենկոն ինչ որ իրեն բնորոշ ոճի մի հայտարարություն անելու, որ դե ասում է Իլհամին եւ Նիկոլին եկեք համաձայնվեք։ Ռուսաստանը հայտարարել է, որ գիտեք մենք ասում ենք նոյեմբերի 9-ով նախատեսում, բայց նույն նոյեմբերի 9-ով, երբ որ նախատեսում էր Արցախի հայերի խաղաղ բնակումը իրենց տարածքում, այդ կետը չգիտես ինչու չի պահպանել, գիտես ինչու, որովհետև քաղաքականությունը ուժի արվեստ է եւ դու չունես այդ ուժը։ Դրա համար Փաշինյանն ասում է Վաշինգտոնը կազդի, ու Փաշինյանը չէ, Փաշինյանն ասում են, այդ Վաշինգտոնը կարող է ազդել Ադրբեջանի վրա, չնայած ինչպես տեսնում ենք Ադրբեջանը ոնց որ թե անգամ պաշտոնյային է մերժում ընդունելու ամերիկյան, ինչպես է ազդելու։ Պետք է հասկանանք, թե ինչքան է Ամերիկայի, այսպես ասած, հանձնառությունը եւ պատրաստակամությունը ճնշել այն պետությանը, որի հետ ինքը ուղիղ, անուղակի ունի շատ լուրջ ֆինանսական, նավթագազային եւ այլ, այսպես ասած, շահեր։ Ճնշել այն պետությանը, որը իր գործընկերոջ Թուրքիայի կրսեր եղբայրն ու գործընկերն է եւ այլն, այսինքն հանուն Հայաստանի ով է գնալու իր հարաբերությունները փչացնելու Թուրքիայի, Ադրբեջանի եւ մյուսների հետ։ Իհարկե ոչ ոք ռեալ քաղաքականության, ոչ Ֆրանսիան, որը ամենասրվածը Ֆրանսիայի հետ է կարծես թե։ Ամենասրվածն է, ամենահայամետ հայտարարություններն է անում եւ այլն եւ այլն, բայց նույնն է պատմությունը ախր սահման կա, հա, պարոն Մելքոյան, որ չեն անցնի, կարծում եք, այսինքն պատժամիջոցների ռեալ գործիքակազմը չեն մտցնի։ Ես չեմ կարծում որ կմտցնեն, որովհետեւ դա սահմանը դուք ասում եք սահման, ես էլ ասեմ քաղաքականության օրենք։ Ախր Ֆրանսիան որևէ կերպ այնպիսի բան չի անում, որ քաղաքականության օրենքը խախտի։ Ինքը անում է այն, ինչ քաղաքականության օրենքը պարտադրում է։ Դուք ինքներդ շատ լավ գիտեք պատմությունից 100 տարի առաջ Կիլիկյան, Մարաշը, օրինակ, նույն ֆրանսիական խաղաղապահները այնտեղ կանգնած էին։ Ինչպես հայաթափվեց, ճիշտ այնպես, ինչպես Արցախը, երբ թուրքերը հարձակվեցին եւ ֆրանսիացի խաղաղապահները ոչինչ չարեցին ու հեռացան, հայերը մնացին պաշարված, հետո էլ ստիպված հերոսամարտի դիմեցին, ինչպես Արցախում եղավ վերջին հերոսամարտը եւ ուրեմն ստիպված լքեցին կամ զոհվեցին։ Ինչը Ֆրանսիան 100 տարի առաջ նույնը չի արել, ինչ որ ռուս խաղաղապահները արել են հիմա Արցախում, լրիվ նույն բանն են արել, այսինքն ոչ Ռուսաստանն է խաղի կանոնը փոխում, ոչ Ֆրանսիան քաղաքականության խաղի կանոնը, մենք ենք շարունակում մնալ սենտիմենտալության դաշտում, որ արևմուտքը կօգնի, Ռուսաստանը կօգնի, Ֆրանսիան կօգնի եւ այլն։ 1920-ներ էր այդպես։ Մի բան էլ, այսինքն երկու տարբերակ ունենք, հա, այդ Միչանսկի դեմ օրինակ առնելու, Միչանսկ ասելով ես հասկանում դա արդեն ռազմավարական նաև Հայաստանի տարածքներն հետո գալու, դրա համար է Միչանսկի վրա կենտրոնացել։
բանակցողի արագ փոփոխություն, որը կարող է ինչ-որ ձև առանց կռվի կանխել դա, եւ երկրորդ տարբերակը զինուժով դիմադրել, ճիշտ եմ հասկանում։ Իհարկե, այլ տարբերակ ես չեմ տեսնում, ընդ որում առաջինն էլ է հավանական, եթե փոխվի բանակցողի փոփոխությունը, դիվանագիտական, այսպես ասած, խաղի կանոնների փոփոխությունը, որոշակի այլ խնդիրներում քո կարգավիճակի, քո խաղավոճի փոփոխությունը կարող է ազդել ընդհանուրի վրա։ Այս խնդիրը հետևյալն է, որ այս իշխանությունը տարիներով ասում են կանխում է, չի թողնում Հայաստանի փրկվելու շանսը։ Դրա համար եմ ասում, սիրում ես Հայաստանը, ոչ թե սիրիս կախիչով, դուշով, չգիտեմ, ցնցուղով եւ ասֆալտով, այլ սիրի իրապես, որովհետեւ այդ քո կախիչով, լավ դուշով վերանորոգված դպրոցները վաղը դառնալու են թշնամու ուրեմն թիրախներ, որովհետեւ դու չես կարողացել ապահովել մյուս ոլորտ։ Դուք գտնվում եք ինքնախապեյության մեջ, իշխանություններ։ Դուք շարունակում եք ազգային ժողովում տարբեր օրենքներ քննարկեք, տարբեր հարցեր եք լուծում, տարբեր ձեզ համար հավաքում եք, դուք ձեզ ասում եք, դուք ուրախանում եք, բայց ակնհայտ է, որ դուք եթե դուշի, ցնցուղի հարցում դուք զայրանում եք չեմ շինարարի վրա, ապա դուք էլ տապալել եք շատ ավելի լուրջ ոլորտ, դուք տապալել եք Հայաստանի արտաքին քաղաքական, ձեր վրա ով պիտի զայրանա, ինչպես դուք զայրանում եք կախիչի համար։ Մի նոր բան հնչեց Փաշինյանի այդ գավառում ունեցած ելույթում ԿՊ-ի հետ, ասաց եկեք Ադրբեջանին առաջարկեց սպառազինությունների վերահսկման վերաբերյալ պայմանագիր կնքել, դա իշմակ չեմ գերտերություններն են իրար վերահսկում ինչ եմ, այսինքն կոպիտ մենք գնանք ստուգենք տեսչականով, թե իրենք ինչ են ձեռք բերել, իրենք գան մեզ ստուգեն, արդյոք սա իդեպ սա հենց Երևանից բխող նախաձեռնություն է, տողատակ կա, Բաքուն արդեն իսկ օրինակ նման պահանջ է դնում ենթատեքստերով, որ այդ ձեր բանակն ու սպառազինություն արեք սահմանափակեք, մերոնք ասում են, որ մենք ենք նախաձեռնել։ Նու ինչպես Թուրքիան էր 1920 թվին գիտենք դրել հատուկ սահմանափակումը, քանակ եւ այլ։ Սա ինչ է նշանակում։ Գիտեք, դրանք առաջին հերթին այդ ձեր ասած վերահսկողությունը դա հատուկ կարգավորվող խնդիր է, նույնիսկ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ եղել թուրքական պատվիրակությունը, ռազմական ինքնաթիռը այստեղ եկել ստուգել է, մերոնք են գնացել Էրզրում, եթե չեմ սխալվում, 90-ականների մասին։ Բայց սա ուրիշ բան է, սա ուրիշ օպերայից է։ Ինչ վերաբերում է Փաշինյանի այդ առաքելություններին, գիտեք ինչ, դա այդ խաղաղության խաչմերուկի օպերայի մի մասն է։ Եկեք խաղաղության խաչմերուկ անենք, հետո եկեք վերահսկենք, հետո եւ այլն եւ այլն։ Ախր ասում միշտած վրեդն միշտած։ Դու ասենք ում ես ինչ ասում։ Իլհամ Ալիևին ասում է, Իլհամ Ալիևը ասում է Երևանի պատկանելությունը վիճելի է։ Դու ասում ես եկեք կարգավորենք սպառազինությունների մրցավազքը։ Հետո Ալիևը պետք է համաձայնվի քո այդ առաջարկին, իհարկե ոչ։ Հետևաբար դա կարող է իր համար, Փաշինյանի համար ինչ-որ իր մտորումների, պրպտումների, իրավիճակից դուրս գալու ինչ-որ ելքերի արգասիքն է այդ մտքերը, բայց ցավոք սրտի դրանք որևիցե կապ չունեն ստեղծված իրականության, քաղաքական իրավիճակի, բալանսի, խաղի կանոնների հետ որևէ, այսպես ասած, հերրավոր աղերս չունեն։ Կարող է խոսել իր կուսակիցները եւ համակիրները իրեն ծափարեն, ասեն ինչ լավ է եւ այլն ու անցնեն առաջ։ Բայց Ալիևի կողմից նախաձեռնությունը բացառում եք։ Ես կարծում եմ Ալիևենց, ինչպես դուք ասում եք Փաշինյանը, Ալիևենց կողմից ինչ որ մի մակարդակով կարող է նույնիսկ ծաղրական պատասխան հնչել, արձագանք հնչել, որ այս ձեր առաջարկը վերահսկենք իրար սպառազինությունները, ինչ որ բանով, սարկազմով ինչ որ ձևով պատասխան, իհարկե չեմ հավատում դրան։ Մի բան էլ ասաց, որ իրենք 4 գյուղից են խոսում, մենք 32, այ Տավուշի գյուղերին հայտնի բարելահողերն էր հիշում եւ այլն, որ խոսենք դրանից, սա կարող դիտարկել որպես անկլավները չհանձնելու, ասենք քայլ կամ դիվանագիտական հնարք Երևանի կողմից նոր բան են հիշել, ինչ է սա։ Իսկ ով է ասել, որ Երևանը չունի դիվանագիտական զինանոցում ինչ որ ասելիքներ, խոսույթ, պահանջներ, քարտեզներ, տարատեսակ հղումներ կարող է անել տարբեր փաստերի, փաստաթղթերի եւ այլն եւ այլն։ Այո, 32 գյուղ, չեմ 5 գյուղ եւ այլն, ամեն ինչ էլ կարող է անել, բայց ասողնով է, անողնով է, պարտված իշխանությունը, որի ասելիքը չի կարող լինել ազդեցիկ դիմացինի կողմից, որովհետեւ դիմացինը միանգամից ասոցացնում է քեզ պարտության հետ։ Դիմացինը հիշում է իր որակումները քեզ եւ այլն, ինչ ուզում ես, կարող է այո շատ լավ բան է այդ առաջարկը, դիցուկ, բայց ասողնով է, ասենք ֆուտբոլի լավ գնդակ, շատ լավ որակով գնդակ, խաղում է, չգիտեմ, Մարադոննան,
խաղում է Մեսսին եւ խաղում է ֆուտբոլից հեռու մեկը։ Այդ գնդակն է մեղավոր, թե խաղացողն է մեղավոր։ Հիմա այո, Հայաստանը ունի ինչ-որ փոքր բաներ կարող է ասել, ինչ-որ հիմքեր, բայց ասողը չի կարող դա առաջ տանել, որովհետև թույլ է հենց ինքը։ Այդ է խնդիրը, որ պետք է թողնի ֆուտբոլի գնդակը նրանց, ովքեր կարող են դա անել։ Մի ուշագրավ հանգամանք էլ Ալիևի շատ սպառնալից, ասեցին ռազմատենչ, պատերազմի անոնսի նմանվող, այդ հարցազրույցին ոչ արևմուտքից, ոչ էլ Մոսկվայից գոն, չէ, այս անգամ ընդհանրապես դատապարտող հայտարարությունն էլ չեղավ, հա, մտահոգություն չարտադրեց անգամ։ Այսինքն ինչ է սա, կարող է դիտարկել միջազգային քարտ, հերթական քարտ բլանշ, ինչպես 20 թվիներ։ Այստեղ լռություն էր աշխարհում, հիշում եք, Մոսկվան ձայն չի հանում, արևմուտք, մենք ասում ենք արևմուտքը Վաշինգտոնը կսատարեն, ոնց որ այնտեղից էլ ձայն չկա, այսինքն կարող արևմուտքն էլ է Փաշինյանից ինչ որ առումով։ Ես քիչ առաջ կիրառեցի դիվանագիտական լքվածություն տերմինը։ Անույն բանն է։ Դուք որ լքված եք դիվանագիտորեն, իհարկե կարող են լռել արևմուտքն էլ, արևելքն էլ, հյուսիսն էլ, հարավն էլ։ Այս դեպքում Արցախն էլ չի Հայաստանի տարածքի մասին Այո, լուրեր ճանաչված պետության։ Լուրեր օդեկաբեն, որովհետև Երևանը հապկի տարածք է։ Լուր էր հապկի բոլոր երկրները, լուր էին դաշնակիցները, լուր էր արևմուտքը, բոլորն էլ լուր էին, որովհետև այսպես կա քաղաքականության մեջ կա անտարբերության, այսպես ասած, տված շանսը, երբ որ աշխարհը դաշնակիցները, չգիտեմ ինչ, լուր են, անտարբեր են, դա ճշտամուն հնարավորություն է տալիս մեկ օր են անտարբեր, թե մեկ ամիս են անտարբեր, իրենց անելիքներ անեն։ Դուք անդադ ասում եք 1920-ին Հայաստանի Հանրապետությունը, երբ որ Թուրքիան հարձակվեց Հայաստանի վրա, աշխարհը այդպես լուր չէր, լուր էր, Ռուսաստանն էր լուր, արևմուտքն էր լուր, մինչև թուրքական բանակը ասավ Գյումրի։ Հետո հանկարծ այդ լռությունը, անտարբերությունը խախտվեց եւ 11-րդ բանակը մտավ։ Հիմա էլի նույն վիճակն է, էլի մոտ է սցենարը դրան։ Շատ նման է սցենարը, պատմությունը անդադ կրկնվում է, երբեք չի փոխվում։ Դուք ինքներդ պատմաբան եք, ինձ այն շատ ավելի լավ գիտեք։ Երբեք չի փոխվում։ Մարդկության ընկալումներն են անընդհատ դառնում ինչ-որ ռոմանտիկ ու հետո էլի վայր ընկնում իրականությունը։ Մարդիկ, քաղաքական գործիչներն են, որ փորձում են իրավիճակը այլ կերպ ընկալել ու հետո հասկանում են, որ այդպես չէ։ Այն քաղաքական ուժերը, գործիչները, որոնք հասկանում են adekvat պատմության օրինաչափությունը, երբեք երկիրը այսպիսի արկածախնդրության չեն տանում։ Սա է ուղղակի խնդիրը։ Մենք, այսինքն, պատմությունը իր խաղի կանոններով շարունակվում է, քաղաքականությունը իր խաղի կանոններով շարունակվում է։ Մենք ենք, որ հանգարց մտածում ենք, որ այդ խաղի կանոնները կարող ենք փոխել, բայց չենք կարող։ Դա է խնդիրը։ Այսինքն այսօրվա Ռուսաստանի համար օրինակ այդքան էլ կապ չունի 29800 քառակուսի կիլոմետր Հայաստան կգա իր այդ միութենական պետություն, թե 12։ Այսօրվա Ռուսաստանին, այսօրվա Ֆրանսիային ասել, որ նա քաղաքականապես անբարո պահվածք է որդեգրել իր դաշնակցի, իր գործընկերոջ, դա ուղղակի ծիծաղելի է քաղաքական տերմինոլոգիա, որովհետև քաղաքականության մեջ այդպիսի ձևակերպումներ ոչ անկեղծ, անբարո, ընկերություն, եղբայրություն, եւ այդպիսի բաներ չկան այդպիսի բաներ, կան ուղղակի փոխադարձ շահեր։ Հիմա քո շահը ոչ մեկի հետ ռեալ չի համընկնում եւ այո Ռուսաստանի համար հիմա նույն իրենց տեսանկյունից նայեք Ռուսաստանը սխալ է մեծապես սխալվում է եթե իրեն թվում է որ Զանգեզուրի միջանցք տալով թեկուզ իր կառույցները հսկեն ինքը օգտվելու է մեծապես սխալվում է ռումբ է դրվելու էլի նաեւ Ռուսաստանի տակ թուրքական ռումբ է դրվելու որից պայթյունները եւ Իրանում են զգացվելու եւ Ռուսաստանում են զգացվելու Ռուսաստանը մեծապես սխալ է, պետք է իրեն բացատրել, որ ինքը սխալ է, բայց ինքը քանի որ այստեղ չի տեսնում խնդիր կամ գոնե ժամանակավոր, իր համար լուծում է իր կայսերական մտածողության շրջանակներում։ Այդ լուծումը մեզ համար ողբերգություն է, մեզ համար ճակատագրական է եւ այլն։ Հիմա մենք պետք է հասկանանք, թե ինչպես կարող ենք այդ կայսերական մտածողության մեջ դնել ինչ-որ էլեմենտներ, որ մեր պետությունը չտանի հերթական ողբերգության։ Ինչի, այսպես ասած, անը արդեն կա, այսպես, մոտ լինելը արդեն զգացվում է։ Վերջում ավարտենք շատ նեղ մասնագիտական հարցով, Փաշինյանին կարծես թե հանգիստ չի տալիս պատմության ու դրա ընկալման թեման։ Էլի նույն գավառի հանդիպման ժամանակ հայտարարեց, որ մի խումբ մասնագետներ ու գիտնականներ, նաև մանկաբարձներ, դիմել են իրեն, որ դա դասավանդվի ոչ թե հայոց, այլ Հայաստանի պատմություն։ Ասում եմ, ես էլ այդ նրբությունը ինքն ասում չէի հասկացել, որ հայոց պատմությունը դա պետություն չունենալու մասին պատմություն է, իսկ Հայաստանինը, երբ որ այդ չունենալու արանքում ունեցել ենք։
Սա ինչ տենդենցիա է, ինչ կա սրա տակ թաքնված։ Ինչ է ուզում անել իշխանությունը։ Միթե հայոց պատմությունը նշանակում է պետություն չունի, ինչ։ Իհարկե ոչ, իշխանությունը անդադ այդ արագած հայոց պատմություն եւ այլն անդադ այդ մտավարժանքի մեջ է, որը կապ չունի իրականության, չգիտեմ իրեն ովքեր ինչ են դիմել։ Կարող են միշտ լինում են ծառայամիտ, ամեն իշխանությանը դուր գալու մարմաճով տարված մարդիկ, ես այդպիսիներին շատ եմ տեսնում, նաեւ իմ մասնագիտական շփման արդյունքում, բայց հայոց պատմությունը դա նաեւ Հայաստանի պետականությունների պատմությունն է, դա հայկական մշակույթի պատմությունն է, դա հայկական ինքնության պատմությունն է, որը այդ ընթացքում կարող ես պետություն ունենալ, կարող ես գերանկախ պետություն ունենալ, կարող ես կախյալ պետություն ունենալ, բայց Հայաստանի պատմությունն ու հայոց պատմությունը իրար հակադրել, այդ բառը խաղի մեջ մտնելը, դա էլի ինքնախաբեության, ինքնասփոփանքի, հայոց լեզվին չտիրապետելու խնդիր է, թե ավելի խորքային բան է։ Ինքնասփոփանքի, այսինքն ինքը տեսնում է, որ Հայաստանից 29800-ն էլի իր համար գերնպատակ, որ էլի չի կարողանում պահել, դրա համար ինքը փորձում է ազատվել Արցախը տանք հանգիստ ապրենքի շարունակությունն է, որ հայոց պատմությունը տանք, Հայաստանի պատմությունը պահենք հանգիստ ապրենք։ Մեզ պետք չի, որ մենք խոսենք, չգիտեմ, 15-րդ դարի կամ մեր թվարկությունից առաջվա մասին։ Մենք եկեք խոսենք այսքանի մասին, ասֆալտի մասին, ցնցուղի մասին, գինու փառատոնի մասին, համեր գանենք, այս անենք, գնանք իրար գովանք, հանգիստ անցնենք։ Սա է միտումը, բայց դա իր անձնական խնդիրն է, կամ իր ուժի անձնական խնդիր, կամ իրեն սատարող այդ, չգիտեմ, մտավորականների, գիտնականների խնդիրն է, դա չեն կարող իրենք այդ ամեն ինչը պարտադրել օբյեկտիվ իրականության, այդպես չի, հայոց պատմությունը եւ Հայաստանի պատմությունը դրանք նույն բաներն են, եւ ավելին ասեմ, պետությունը հայրենիքը պահելու համար է, ոչ թե ինքն նաեւ դա էլ է, չէ, հայրենիքն ուրիշ է, պետությունն ուրիշ է եւ այլն եւ այլն։ Հիմա 29800-ը, չէ, ինքը ասում, 29800-ը չունենք։ Օկուպացված է, չէ, 150 կամ 300 քառակուսի կիլոմետր։ Հիմա ուրեմն հայրենիք։ Արում պետք է ասենք 29550, վաղը կարող է դառնել 28700, դա ինձ կարող է իջնել։ Այսինքն ջերմուկը շատ արագ պատմական հայրենիք կարող է դառնալ։ Եվ մոռանալ, եւ պետք չի։ Ջերմուկը կդառնա հայոց պատմություն, մենք շարունակենք Հայաստանի պատմություն։ Մինչեւ Վայոց ձորով այդքանով խոսենք ավարտենք։ Սա պարտվածի պարտվողի ինքնասփոփանքի ինչ որ դրսևորումներ են, պարտվող ուժի, պարտվող անձի, տապալված քաղաքականության, որոնք ամեն ինչ կարող են մտածել, բացի մի բանից, այնպես անել, որ այս պարտության ընթացքը կանխվի եւ հասկանալով իրենք չեն կարող։ Իրենք պետք է հասկանան, որ ինչպես այդ շինարարը կախիչը վատ է կախել, ցնցուղը վատ է դրել, իրենք էլ էս են վատ արել։ Եթե շինարարը պետք է հեռանա, իրենք էլ պետք է վաղուց հեռանային։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Կիզակետում այսօր ԵՊՀ Արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյանն էր։ Հիշեցնեմ, որ Կիզակետի թողարկումներն ու շատ այլ տեսանյութեր դիտելու համար կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։